ապրիլի 20-ն է 2019 թվական, մենք Արագածի վեր ենք, հեկուտ Զադիկ է, ժողովուրդ է նախազատիկային տրամադրությամբ է, եղանակը ցուրտ, երևի 4-5 աստիճան են, որ տաժը ծունգը գցեր։ Ղորջ ջան, այսօր ծեմ յուրահատուկ ինչ-որ փոփոխություններ են կատարվել, չէ՞, բայց իսպես դառնանք սպանաղ էր գորուր, այդ էլ կիներ էլ իմացն։ Դոլարը արկ 400 տանասում ենք, վաճարկը 473, այս էլ դոլարի արկ ու վաճարկն է։ Ես պանաղը քանիս է որ, չկան մարդիկ խոտ են աջծրել ընկները։ Ես էլ ծոգը մարդիկ սկսել են ժողովուրդը, այս էլ մարդիկ Զադիկային ճորշ վիճակներ են։ Հազրից անցնինք հրապարակ, այս հրապարակը 1000 ու մի անգամ նկարած հրապարակ է, բայց ես իմ տեպ մարդիկ երևի թե սյարավնա հետաքրքրվինք քաղաքում ինչ նորություններ կա, ինչ եղանակ կա, ով որ հեռու է, այս մարդիկ դե լատոգը ծախ է։ Համ լատոն չառնինք, հետաքրքիր է։ Ինչ աժորդ է լատոն? 400-500, հելի մի ատը մնձի 400-500, ինչ տարբերություն կա որ տարբեր լատոն է լատոն, մի ատը մնձի 500 տերամանոս լատոն տուր, հա 500-ով 4 տեսակն է, 500-ով 4 տեսակն է, որնոր կուզես ինձի պրոստ է, տազեքիս տուր, տեսնենք հետաքրքիր է ինչ կեղնի, հելը բաներ ալը, ջնջել է, ջնջել տեսնենք ինչ է բացում։ Այ, ասպես կամ ասպես պետք է եկա դու նկա ալը դուքիվը։ Ունեն թիվը, ահա։ Ինչ եղավ, 500, 500, 500 տարա, մելավ, մի հատ մետուր։ Ինկար, չէ մի հատվելու պես, մի համ տեսնիմ հելը, ինչ էր, հետաքի է, պրստը մի հատմ նայք էլ է։ Ինկար, նույն թվեր է կտա։ Հետաքի կիր էլ նկար եմ կա, ես ինք ինչ է եղին։ 1000, 10000, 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
Մի հատ էլ թազա լոդոներ, տեսանք։ Մի անգամ մեկը կգնի մայից հետո Աստծո մոտ, Աստված ջան, սա կյանքս դժբախտ ապրած չստացվով, մեր լոտոմ տաժը չխաղացավ, ինչի ծնվա, ինչի մեռա էլ է, ինչի աշխարհ է գա,
Աստված պապիկը քսի այդ հավը տանի։ Ու կյանքում կոնե լոտո առել է սոր խաղար։ Մի սատս են է որ հիմար է մարդո, որ լոտո չի առնեն։ Բայց դավ այնո հիմար է մարդո, որ լոտո շատ կարնի։ Այդև եթե կխաղա, ումեն տրան ձեր ճիշտն որսեմ, ես եմ է 4-5 տարի առաջ էի, էլ է հետաքրքրության համար առել։ Մեսր ժողովուրդ ջան, այսօրվա մեր նկարահանումների մեջ մտավ դաժե Լեննագանի լոտոյի վաճարկով զբաղվող մարդը, մենք բոլորս իրար հետ լոտո խաղցանք։ Այսպես այսօր տյա ենգել են նայք հլ մի ադամ, այս էլ նկարենք։ Այսօր լույս բերելու օր է, ճայելները այս շշերը տյա հավակել են, մամերը չմարի։ Այսպես տյա Սիգել հայկական նոուխաուն է էլի, ձեր արդասայմանները հատուկ երևի ճրագներ կսարկենք, կառնենք, որ լույսը չմարի մինչև տուն բերե, ես էլ Հայաստանի ժողովրդի նոուխաուն է, մամերը սիրուն տնենք է պլաստիկի շշերի մեջ։ Արդասաման սպես է, չէ, ժողովուրդ ջան, ես է, մենք ենել ունինք, ենել ունինք։ Արդաջ ասում սպեն ատաղեց ապանին։ Մետել մեր Լեննագանի ճագի ճուգի ճայելներն են։ Ես պարավոզի գնը կարել էի, չէ։ Հանե, կովե սաբոյ, կովե մաշինան տրած մարդիկ, այս է, ինչ կա այսօր, ակա, հելբոյ, մենք ինչ է միլիարդ։ Այսօր Լեննագան էս կինոներն էին, այս է մեր Լեննագանի ժամացուցը, ժողովուրդ ջան, մի քիչ ձևափոխված գունազարդված է, բայց ընդհանուր կոնցեպցիան նույնն է։ Հուրանոց, պլազա, հոտել, պլազա, Հուրանոց, Մուրանոց, հան, ստեղ նկարել ենք, տեսել եք։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, ես էլ սադու տիկը, ոսկի օրինակ, հատիկավոր սուրջ խիտ, 100 դրամ, միջին, մակիատո, 200 դրամ, ես կաֆե շոկոլադով 200 դրամ, ես կաֆե թույլ 100 դրամ, թեյ տաղձով կրկնակի 200 դրամ, կապուչինո ամարետո 200 դրամ, ես էլ կոֆե ապարատների գները։ Չիտեմ ժողովուրդ ջան, էլ ինչ նկարեմ, որ ստեղ էլ տեղ բետոնել են արդեն հիմքը, երևի պիտի քար շարեն։ Այն ժամանակ վերջին կամար նկարինք ցեղ, մի խող, եա լծել բետոնել են, այս քարերը պիտի շարեն աչքիս։ Եկել եմ մազերս կտրելու, նշանավոր մեր Լեննագանի վարսավ իրանոցը։
Ապի։ Բարև ապի ջան։ Ոնց ես։ Երազում։ Լավ ես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև եք ապի ջան։ Ազատ ես։ Նստինք։ Ահա, ես էլ կևով եմ։ Ո՞ս է մեր քաղաքն այսօր ժողովուրդ ջան։ Ո՞ս է մեր Վարշավյանը նկարենք թողում են էլի։ Ну а и коронный дарк.